ընկալիքներուն եմ, չգիտեմ ինչով ազա բացատրվում, բայց հուսով եմ, որ ի վերջո առողջ բանականությունը ինչ-որ մի պահի կարող է հաղթել և այս ապօրինություններին վերջ կդրվի, գոնե ուշացումով, բայց այն ամենայնիվ ապօրինություններին վաղուց արդեն ժամանակն է վերջ տալ և դատարանները դուրս բերել կեղտոտ քաղաքական խաղերից, այն կեղտոտ քաղաքական խաղերից, որոնք ոչ վարվում են այս ապիկար իշխանությունների կողմից, շեղելու մարդկանց ուշադրությունը, կոտրելու դիմադրության պայքարը, ավիրելու ազգային օրակարգերը, ապականելու, պախարակելու և շանտաժի ենթարկելու քաղաքական հարաբերությունները, այդ թվում նաև մարդկային բոլոր հարաբերությունները, Արմեն Աշոտյանը, քաղբանտարկյալ Արմեն Աշոտյանը, մեր մյուս քաղբանտարկյալ ընկերների հետ միասին այս գործընթացի վառ օրինակն են։ Եվ ես հույսով եմ, որ այս փուլում գոնե դատարանը ինքն իր մեջ ուժ կգտնի վեր կանգնել քաղաքական կեղտոտ խաղերից և առաջնորդվել բացառապես արդարադատությամբ։ Իսկ բացառապես արդարադատությամբ առաջնորդվելու պարագայում ուղղակի Արմեն Աշոտյանից պետք է ներողություն խնդրել, մոտ շուրջ արդեն կլինի 1 տարի ապօրինի իրան ազատազրկելու և տարբեր տիպի իրավունքների ծրկելու համար։ Պարոն Զաքարյան, դուք նշեցիք, որ իշխանությունը քայլեր է անում իրականությունը թաքցնելու, շեղելու հանրությանը, այսօր Արտաքին գործերի փոխնախարարը հայտարարեց, որ Հայաստանի և Վրաստանի միջև պայմանավորվածություն է ձեռքբերվել վերսկսել սահմանազատման աշխատանքները, որը 10 տարուց ավել է գրեթե չի իրականացվել։ Նա հղում արեց կրկին Արմաթի հռչակագրին, որ տրամաբանությունն այն է վերականգնել բոլոր հարևան երկրների հետ հռչակագրի ստորագրման ժամանակ առկա սահմանագծի վերականգնումը, ինչ է սա իրենից ենթադրում, նաև չբացառեց, որ հնարավոր է տարածքներ զիջվեն Լոռու մարզից Վրաստանում։ Երևի իմ մոտ տպավորությունն է, որ Նիկոլես աշխարհում միակ մարդն է, ով հիշել է Դալմատի երկրագիրը, իր անկարող տգետ հայացքներով և ձեռքերով, քաղաքական ձեռքերով կախվել է այդ վաղուց արդեն մոռացված փաստաթղթից և փորձում է ինքնարդարացման ճանապարհով գտնել։ Ինչ ցանկացած կորուստ Հայաստանի հաշվին բացատրվում Ալմատիի հռչակագրով։ Ինչ է գրած այդ հռչակագրում, ինչ էր այդ հռչակագրի իմաստը, երբ որ ստորագրվում էր այն 1991 թվականին, երբ է միացել Ադրբեջանը այդ հռչակագրին, ընդհանրապես Հայաստանը ինչպես է վերաբերում և ինչ վերապահումներ ունի այդ հռչակագրի նկատմամբ և այլն և այլն, այսինքն այս մարդը քաղաքական դաշտում ինքնը իրավչությամբ զբաղված, ընդդիմադիրներին այսինքն դատարաններում է պահում անընդհատ և ընդդիմադիրներին գործընկերներին, տեղեկատվական դաշտում տեռորանում, լրագրողների հետ տեսնում ենք ոնց է խոսում ազգային ժողովում և ընդհանրապես իր թիմակիցներն էլ, այսպես կոչված ճակերտավոր թիմակիցներն էլ, ես վստահ եմ ու տեսնում ենք, որ Աուս Արսափի մեջ են ապրում, այսինքն ամբողջ դաշտը տված է, օկուպացված է մեկի կողմից, ով ցանկացած անհետեպություն, ցանկացած դավաճանություն, ցանկացած հիմարություն Հայաստանի Հանրապետության շահերին ցանկացած տեսակի ռազմավարական և տակտիկական վնաս հասցրել է և շարունակում է հասցնել։ Ինչ է նշանակում սահմանազատում Վրաստանի հետ։ Մենք շատ երկար ժամանակ, այո, դեմարկացիայի հարցը չէր իրականացվում, հասկանալի պատճառով։ Այսօր ինչի է այդ հարցը բացվել, որպեսզի զուգահեռ գնա այնպես, որ ծածկի նաև Ադրբեջանին տրվող այն ապօրինի գործընթացը, Ադրբեջանի, այսպես ասած, ավարը Նիկոլի հաշվին, իրականում հայ ժողովրդի հաշվին ևս մեկ անգամ ծածկադրվեց։ Սրանք բոլորը շատ կասկածելի քաղաքական գործընթացներ են, որոնք որ բերելու են Հայաստանի պետականության ընդհանրապես գոյության մեծ հարցականներ։ Անվտանգային այլ ընտրանքները դրսում արևմուտքում փնտրելու հեռանկարը որքանով է իրատեսական, օրերս Միացյալ Նահանգների դեսպանը հայտարարել է, որ պայմանավորվածություն են ձեռք բերել զրահապատ շտապօգնության մեքենաներ տալ Հայաստանի Հանրապետությանը, զրահապատ մեքենաներով կկարողանանք մեզ պաշտպանել շտապօգնության մեքենաներով։ Ոչ, իհարկե ոչ,
ոչ զրահապատ վիլիսներով, ոչ զրահապատ շտապօգնության մեքենաներով, ոչ մահաբեր զենքերով, ոչ էլ զրահապատ հեծանիվներով, այսինքն այդ ձեռառնոցին, որ սրանք անունը դրել են սպառազինություն, անունը դրել են ռազմատեխնիկական համագործակցություն, սա այս ժողովրդի մեծամասնությանը խափելու հերթական փորձեր են։ Սեփական անգործությունը եւ հանցավոր անտարբերությունը, հանցավոր անգործությունը պարտակելու հերթական փորձեր են։ Արևմուտքում անվտանգություն փնտրելը դա դասական հիմա քաղաքական տգիտություն է։ Մենք լինեինք նույնը անողը, մեզ իրավունք ունեին ասեին տգետ, սրանք են նույնը անում, սրանց պետք է ասել տգետ եւ ոչ միայն տգետ, այլ նաեւ դավաճան, որտեւ սեփական լավ թեվատ աշխատող անվտանգային ռազմավարական համակարգը, ռազմավարական դաշնակցությունը քանդել եւ գնալ անվտանգություն փնտրել մի տեղ, որտեղ ընդամենը փող են բաժանում, այն էլ պատվերի դիմաց, այն էլ կասկածելի պատվերի դիմաց, այսինքն կասկածելի իրանց համար կասկածելի չի, մեր ազգային ինքնության եւ նկարագրի եւ պետականության համար է կասկածելի, արժեքաբանական դաշտերի համար է կասկածելի, այդ պատվերների դիմաց հիմա թող գնան անունը դնեն անվտանգություն, ես դա համարում եմ արկածախնդրություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ach.